Միան արտահայտվեց, հա, կարծես դեզ արդարեցրեց, որ նախկին իշխանությունների հետ աշխատել է։ Ինչ է կարծում, դա ինչով է պայմանավորված, և երկրորդ հարցը, մամուլը ձեր պաշտոնախի պաշտոնավարման ժամանակ շատ չափպես հետքվեց, մամուլն էլ շարունակեց, դուք հիշում եք, հերթական հերրանք ուսումներ, ինչ-որ մեկի կողմից պատմելված, իսկ ինչ վերաբերում է պարոն վարչապետի խոսքերին, առաջի օրը ինքը չի ասում, որ պրոֆեսիոնալները պետք է օգտագործան, այսօր էլ կառավարության նիստի ժամանակ հստակ ներկայացրած։ Եղել է առաջարկ, ես ընդունել եմ այդ առաջարկը, ես Նոր Հայաստանի կողմնակից եմ։ Ուստի համար անակնկալ էր առաջարկ ստանալը այս կառավարությունից։ Գուցե դա ընթացիկ ժամանակահատվածում կերևա, երբ որ արդեն այսօր իսկ մեկնում եմ, ասեմ ձեզ, մեկնելուց անմիջապես հետո ստանձնելը ու պարտականությունները, կարծում եմ այդ ժամանակ կզգացվի, բայց որ աշխատանք շատ մեծ պատասխանատվությամբ, ընդունում եմ դրանից կասկացեք, դուք դա տեսել եք նաև նախկին պաշտոնների պաշտոնների։ Եվ հրաժարականի խոսքի, եթե դուք ծանոթ եք, ընդեղ այդ բոլորի մասին ես սպառիչ ասել եմ դեռ 5 ամիս առաջ։ Այսօր ընդամենը ես կրկնում եմ նույն խոսքերը, ես պատրաստ եմ ծառայելու այնտեղ, որտեղ կգտնեմ նպատակարմար։ Այս պահին գտնվել նպատակարմար, ծառայել որպես Սյունիքի մարզպետ, ես մեծ պատասխանատվությամբ համաձայնվել եմ այդ պաշտոնը, ինձանից կախված իմ համեստ հնարավորությունների ժամաներում անելու եմ ամեն ինչ, որ Նոր Հայաստանը էլ ավելի ամրապնդվի։ Որպես նախկին ոստիկանապետ ինչ տեղեկություններ ունեք, օրինակ Սյունիքի մարզում, հա, որ կարող է որևէ օրինակ հաղթել ջրի երեսանել, որը չի կարող նախկին իշխանության ժամանակ անել։ Ուրեմն, որպես կանոն ես միշտ փորձել եմ աշխատել խղճից մտով, խնդրում եմ ակնարկներ ձևով ոչինչ ասել, ինձ ճանաչողները, նաև լրագրողական դաշտի իմ գործընկերներից բոլորը դա կհաստատեն։ Իսկ ինչ վերաբերում է չարաշահումներին, օրենքի առաջ բոլորը հավասար են, և ներկայումս մեր իրավապահ համակարգը շատ ավելի հստակ ու շատ ավելի պրոֆեսիոնալ գործում է այդ ուղղությամբ։ Ին նորից եմ կրկնում, համեստ հնարավորությունների սահմաններում, եթե կարող եմ նրանց օժանդակել, մեծ սիրով օժանդակել։ Եթե ուրիշ մարզ կամ ուրիշ պաշտոն առաջարկեին, կհամաձայնվենք, թե սկզբունքային է Սյունիքի մարզպետի պաշտոնը։ Գիտեք ինչ, Սյունիքի մարզպետի պաշտոնի վերաբերյալ առաջարկը եղել է կառավարությունից, պարոն վարչապետից նաև, պարոն վարչապետն է առաջարկել, և կառավարությունը, ինչին ես սիրով համաձայնվել եմ, կլիներ այլ առաջարկ, բնականաբար պետք է ընդունեի, որովհետև ես ինքս այսօր գտնում եմ, որ կարող եմ ինձ հնարավորությունների սահմանում օգտակար լինել։ Պարոն Պողոսյան, դուք այսօր հայտարարեցիք, որ Գիտեք ինչ, խնդրում եմ ձեր տոնայնության մեջ մի քիչ ագրեսիվություն ասել, դրա վերաբերյալ եղել է նույնիսկ նյութեր են նախատեսել, և ամեն ինչ է ընդունել, իսկ դուք պնդում եք, որ դա իրողություն է, նման բան չի եղել բացարձակապես, իհարկե սկզբնամասը դուք ճիշտ ասեցիք, եղել է նման հայտարարություն, որի շուրջ կատարվել է քննություն, և նույն քննարկումն այդ բոլորից հրաժարվել է, և ասել է, որ նման բան չի եղել, և քրեական գործի հարուցումը մերժվել է նախապատրաստված նյութերով։ Խնդրում եմ այլ հարցեր տալ, իմ նախկին գործերը։ Ես քիչ հետո, մեկ ժամվա ընթացքում մեկնելու եմ Կապան, և կարծում եմ կմնամ այնտեղ տևական ժամանակ։ Պարոն Պողոսյան, այո, ընտանիքի անդամները բնականաբար կգան։ Ես գիտեք ինչ, դուք շարունակում եք տարանջատել սյունեցի, երևանցի, լավ չասեցիք, ճապոնացի, չէ,
կարծում եմ մեծ սիրում եմ Պարոն Պողոսյան, հեղափոխության օրերին ձեր ղեկավարությունից քանի անգամ եք հրաման ստացել, որպեսզի խաղաղ ցույցերը ցրեք եւ այդ հրամաններին ինչպես եք դուք կարձականքել ձեր գործունեությունը։ Ես նորից ուզում եմ անդրադառնալ հրաժարականի փոսքերին, այնտեղ հստակ դրա մասին ես նշեցի եւ հատկապես առանձնացրեցի իհարկե բոլոր սպաներին եւ հատկապես Վալերի Օսիպյանին, որը այսօր պաշտոնավորում է ոստիկանության պետի պաշտոնում։ Կարծում եմ նոր Հայաստանի նախադրյալներն էին դրանք, ոստիկանությունը շատ ավելի հանդուրժ ժողովական էր հատկապես վերջի օրերին, իսկ ես որպես գեներալ, որպես սպա, որպես ուղղակի հայ պատվախնդիր մարդ արել եմ հնարավորին ամեն ինչ, որ բախվում էր չլինի։ Պարոն Պողոսյան, ուզում եմ ձեզ ասել, որ խաղ ցույցերը ցրելու վերաբերյալ կոնկրետ հանձնարարականներ չեն եղել։ Եղել է իրավիճակի վերլուծություն, իրավիճակի ձեռնելով ինչ-որ գործողություններ, եւ որպես կանոն ոստիկանության ղեկավարությունը միշտ ձեռնպահ է մնացել կտրուկ միջոցներ կիրառել։ Նիկոլ Փաշինյանի դերակատարությունը, գիտեք, ինչ քննություն է գնում պատկան մարմիններին, պետք է ուղեկ այդ հարցը։ Պարոն Պողոսյան, հարցը ես քեզ, ինչպես կգնահատեք Օսիպյանի աշխատանքը։ Գիտեք, ես չեմ, որ պետք է գնահատեմ, որովհետեւ իմ գնահատականը օբյեկտիվ չի լինի, ես իմ խոսքը պարոն Օսիպյանի մասին ասել եմ, խնդրում եմ այդ խոսքերը ընդունել ի գիտություն, եւ ամենակարևորը ասեմ, որ նա եղել է, կա եւ մնում է բարեկամը։ Պարոն Պողոսյան, երբ դուք հրաժարական ներկայացրեցիք, այդ փուլում վարչապետից կամ կառավարությունից, եթե առաջարկում եք համաձայն եք, թե այս ժամանակը ձեզ պետք է, որ հաստատանայիք այդ կառավարության հետ կարող եք շարունակել ինչպես եք ասում ծառայել հայրենիքին։ Գիտեք ոնց, ի սկզբանե երբ բարձրացավ կառավարության նպատակները լավն են, բարի են եւ ապագային միտված։ Ուղղակի այդ դաթարը կարծում եմ ինձ պետք է։ Այսինքն ինչու հրաժարականը չի դերակատարվում։ Ոչ։ Պարոն Պողոսյան, ինչու հրաժարական ներկայացրիք, եթե իսկ սպանը բարձր էր դեր համար արդեն կառավարել։ Ես այդ պաշտոնում պաշտոնավորում էի 8-ից ավելի տարի, հասկանում եք, դժվար է։ Իսկ որ աշխատել եմ մեծ ծանրաբեռնվածությամբ եւ պատասխանատվությամբ, բոլորը գիտեն, այդ պահին ու ցույց այդ պահին դրել։ Պարոն Պողոսյան, Վլադիմիր Գասպարյանի հետ կապը պահպան, Միկլոբեն արեք։ Ժողովուրդը պահանջում է Սերժ Սարգսյանի հրաժարականի ինչու չկամնեցիք ժողովրդի ոստիկանությունը իր գործունեությունը իրականացնելիս հարկը դրանքի միջոցներ չի կիրառել։ Մեծ մասը ոստիկաների ընդամենը ծառայություն են կատարել, եւ այդ ծառայությունը հատկապես վերջի շրջանում ա եղել է հանդուրժ ժողովականության եւ փոխհմբռնման մթնոլորտում։ Դուք եք դրականապես Սերժ Սարգսյանին պատասխան, որովհետեւ մենք դրան հետաքրքրություններ ապահովել Բաղրամյան 26-ն էր փշալարերով շրջանում։ Ոչ, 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 այդ դա ուղղված էր բոլորին։ Ուր էր ոստիկանություն, երբ Հերաց փողոցում ծեցում էին ակտիվիստներին, ուր էր ոստիկանություն, երբ Երևանում ծեցում էին։ Գիտենք ինչ այդ ժամանակ ոստիկանության աշխատակիցների հզոր թվականակ ներգրաված էր ընթացիկ ծառայություններում, մնացածն էլ օրինական ընթացք են տվել բոլոր այդ ձեր ասած դեպքերին, որոնք բնականաբար արդեն իսկ հեղափոխությունից հետո ստացան իրենց նորմալ ընթացքը, եւ մարդիկ դատապարտվեցին, նույնիսկ միջև հիմա կան, եթե չեմ սխալվում, մարդիկ ովքեր կրում են իրենց պատիժը, արժանի պատիժը։